ես հո իմ հողս չեմ թողել։ Ոչ էլ հիմա ստեղ անհասկանալի բաներ ա կատարվում, որով որ մեր հողերը, մեր ես 57 տարեկան եմ, հերս 86 տարեկան ա, ես հողերը, ես որ ասում են հետ գնացեք, այդ հողերը մերն ա, մեր ֆոնդի պահուստային հողերն ա, պայմանագիր կապած 9 հեկտար էլ մեր ցեղաշնորված հողից է, իբր թե ասում ա մերն ա։ Մենք հիմա մեր արագույսի տղաների հետ միասին մի շաբաթ մնացել եք այդ թուրույս խոթում։ Հիմա Բաքվից ես մի շաբաթ մնացել եմ, ինձ չեն կարացել հանեն։ Բաքվից գեներալները եկել են, ասում ա քեզ, ասում ա ուրեմն միջև 12-ը ժամանակ, ժամը 12-ը։ Ես հողը չազատեցիր, ասում ա ես անօթաչու սարկով ձեզ վառելու եմ։ Եթե քո ասում ա զինվորները, զինվորներիդ մեղ չես գալիս, դուրս արի։ Ես Լինան ասեցի, ասեմ, միչև քո վառելա, քո անօթաչու սարկը գալա, քեզ ես տես ինչ եմ անում։ Դե վերջը, տենց մի քիչ, հա, հա, այն